Դարօրինակ բան դեղյունեցավ 19-20 հուլիսին Facebook-ում հանգարձակի հայտնվեց մի էջ, որը գրում էր Արամ Ատեշյան փակագծի մեջ արքեպիսկոպոս, թուրքերենով էջը, հա, որ ուրեմն մենք այդ էջին մտնելով փորձեցինք ծանոթանալ, ուրեմն Արամ Ատեշյանի փարաբաշարին ծանոթ լինելով իմ ընթերցածներս Արամ Ատեշյանի հետ որևէ կապ չունեն։ Այսինքն, եթե էջը իր անունով է, դա չի նշանակում, որ ինքն է այդ էջը վարում, փացում, հարցերին է պատասխանում եւ այլն, ու մեջը 27 էջից փաղացած, հա, ժպեկ ֆորմատի ֆոտո, ոչ թե տեքստային, ուրեմն այսինքն 1-2-3 27 հերթականությամբ բան է դրել, ու ես կրեթե այդ ամբողջը ինչ որ մեջ ինքը գրել է մի գեսից ավելին ծանոթ անձնավորություն եւ որոնցից 3-4 հատ փաստակրված այսպես հագարված դված մարդ, որի դագից չի կարողանում ինչի Մատեշյանը դուրս գալ, շատ զարմացած էի, որ մարդ կարող է այս աստիճանի իջնի, ասին ցածր էլի, մագարտակ այդ կան են ցածր այդ ամբողջի փամբասանկային գենցաղային, ասում եմ, որ 11-ը գնիկ ունեմ, չէ, ես 8 ունեմ 11-ի դեղ, որտեղ են ինքն է քրում։ Հա, ասում եմ, որ ես ամեն երկրում մի քանի հատ զավակ ունեմ, կատողոսին էլ են ասում է սենց, անհետետ է սենց էշ բաներ, որ անլուրջ, հա, իբրտե ինքը փորնո վեբ կայքեր հաջախելու համար ոստիկանության կողմից ցերպակալվել է, անչապաս երեխաներին սեքսին մղելու ինչ-որ վիդեոփաներով է սպաղվել եւ այլն, ասում է գնացեք Թուրքիայի ոստիկանության հարցրեք, դեսեք Արամ Մատեշյան անուն առնչվել է նման բանի հետ, անհետ բան։ Այսինքն նման մեղադրանքներ չի էլ եղել։ Չի էլ եղել, երբևէ, այսինքն չգիտեմ օրինում է թե չէ, ասում է Չարլեզուները ասում են, որ ու դագը շարում է, ես այդպես բան չեմ արել, ես էսի չեմ արել, ամեն ինչում ինձ մեղադրում եք, բայց ես եմ ախտամարի եկեղեցին այսպես ասած վերականգնել, խաչի ես եմ դրել, բադարակները ես եմ մատուցել, որ լրիվ հեքիաթ է, ուղիղ հակառակն է, խաչը չտրվեց հենց իր պատճառով, բադարակները չմատուցանեցին հենց իր պատճառով, թուրքական իշխանությունները, որ կրեթե արդեն Մեսրոպ Մուտաֆյան բադրիարքի, հա, ուրեմն առողջական, ուրեմն թեր խնդիր չունեցած ժամանակահատվածում արդեն իբրև եկեղեցի գարկավիճակ պետք է դար թանգարանի վերածվեց, հա, մեր Սուրբ Խաչի եկեղեցին ախտամարի, ու այդտեղ ինքը անմասն չի, այսինքն այդքան շատ մեղքեր ունի այս մարդը, որ ինձ թվում է, հա, Չարլեզուները այստեղ կարելի ասել, որ Մարմարա օրաթերթում կա Մաքրուհի Բյուկ Հակոբյան, ուրեմն փող խմբագիրն է, բարոն Ռոբեր Հադդեջյանին ես անցամ շատ մոտից եմ ճանաչում եւ ես աշխատակցել եմ Մարմարա օրաթերթին 78-79-80 թվականներին, երբ որ Կոնստանդնուպոլսում էի ապրում, ու անցամ շատ մոտից եմ ճանաչում, լուրջ մտավորական, մեծ մտավորական, ցավոք այսօր պատկարելի մեծ դարիքի ասած, ես չգիտեմ ինքնագիտակցությունը ինչ աստիճանի է բարոն Հադդեջյանին, որ Մաքրուհի Բյուկ Հակոբյանի, այսին փող խմբագրի ասվազն եմ ասում, հա, ձերակիրն են դեսում ես ամբողջի մեզ, բայց ես դիգին Մաքրուհին էլ եմ ճանաչում, նա գիրտ անձնավորություն է, նման գիրտ անձնավորություն այսպիսի անգիրտ բան չեր անի, բայց դիգին Մաքրուհին ունի մի եղբայր, որ Թուրքիայից փախած է, եւ փախնելու պատճառները այս շաբաթ կհրապարակվեն Facebook-յան էջերում, երևի դրանից հետո դիգին Մաքրուհին ալ փախուստի գտիմի եղբոր մոտ Լոս Անջելես, ուրեմն Քևորգ Բյուկ Հակոբյան անունով անձնավորությունը այս էջի այսպես ասած հիմնական հեղինակն է, այսին Արամ Ատեշյան էջը չի պատկանում Արամ Ատեշյանին, չի վարում Արամ Ատեշյանը, եւ ես ձեզ ասեմ ավելին, Արամ Ատեշյանը չի հասկանում համագարկիչից, չի կարող միացնել համագարկիչ, չի կարող քրարություն անել, ինքը չի կարող քրել, հա, դա ես շատ հստակ ասում եմ, ինքը այդ աստիճանի մարդ է, որ ինչ թուրքերեն կարող է քրել, ինչ հայերեն կարող է քրել, ինչ որևէ այլ լեզվով կարող է ինքը իրեն արտահայտել, այս մարդը անհասկանալի մի էակ է, այսինքն դա իրոք մեզ բոլորիս ցավն է, բայց դա այդպես է, ասում են չարիկներից ամենամեծը դիքիդությունն է, եւ հենց մենք թշվախտապար վերջին 9 տարիները կոնե Կոնստանդնուպոլսի հայոց պատրիարքարանը դարաբում է այս միանսնյա, այսպես ասած, բռնազավթում գադարած եւ այլևս վերջապես այս վերջին 2 ամիսները իրանցից ազատված համանքի, այսպես ասած, ցերքին գրա գնաց այս Արամ Ատեշյան գոչեցյալի հետ։ Հիմա ինչու է նման բան արվում,
Ես Կոնստանդնուպոլսում ահագին մարդկանց հետ եմ խոսացել, մտավորականների, այդ միտք հարթակի ակտիվիստների, համայնքի դարբեր վարչական, ուրեմն կորզիչների եւ մամուլի ներկայացուցիչ երկու անձնավորության հետ, եւ բոլորը միապարեն ասում են, որ Արամ Ատեշյանի կողմից թրթված այս քայլը, Facebook-յան այս թուրքական էջի ուրեմն փացումը մի բան ունի նպատակ։ Ինքը քանի որ այսօր հասկանում է, որ այլևս որևէ շանս 0.001 շանս չունի պատրիարքական ընդրությունների մասնակիցը դառնալով քվես ստանալ, այսինքն դա իր վերջին հայտարարությունն է լինելու, եթե տեխնազություն առաջացրեց, մեկ քվե չի կարող ստանալ։ Հա, ուրեմն ասում է խեղդվողը փրփուրներից է գարչում։ Երևի սա իր վերջին ջիկն է, նրանով փորձում է, որ եթե հանգարց համանքի մեջ, հա, թյուրիմացապար իր ով լինելը թերևս չփացահայտած, հա, համանքի այսպես միամիտ անցած վրա կանգնելով մեկ կամ երկու պատգամավորի դելեգատի հարց լուծել, որ կոնե լեգիտիմացնի իր ևս պատգամավորության այսպես ասած տեխնազությունը տնելու հնարավորությունը։ Սա ինչի համար եմ ասում։ Ես 3.5 օր եղել եմ Մայրաթոր Սուրբ Էշմիածնում եւ հանդիպել եմ Կոնստանդնուպոլսի ուրեմն պատրիարքական դեղաբահ Քարեկին arczepiskopos Bekchiani հետ, ժամեր շարունակ խոսել ենք յուրականչյուր թեմայի մասին, ինքը եւս շատ զարմացած էր եւ այլայլված ասում էր, ես իրեն խնդրեցի, ասացի, որ պետք է Հայաստանի զանգվածային լրատվամիջոցներին դեղեցվի նման, ասես գիտես չարժի այդ մարդուն այլևս Իստանբուլ, որևէ մարդ, որևէ բանի դեղ չի տնում, ասում է շաբաթը 2-3 օր գալիս է պատրիարքարան, հիմա պոլիս, ու այդ պատրիարքարան գալիս է իր փոքրիկ սենյակում, գնում է, զանգում է այդտեղ, զանգում է այդտեղ, տեսնում է ոչ ոք իրեն չի ալ բարևում պատրիարքարանի մեջ, ասում է չգիտի ինչ անի, ես ժամ 40 րոպե ժամավաճառ լինելուց հետո ասում է թողնում, գնում է, հա, ասում է սպասում է, որ ինչ որ մարդ իրեն այսպես ասած ինչ որ բանի դեղ տնի, եւ ասում է դկանը անդեսված, նույնիսկ ասում է իրեն ժամանակին աչակցած հատվածից մարդիկ հիմա չեն ուզում ինչ երեսը դեսնել, ինչ անունը լսել եւ այլն։ Նույնը նաեւ թուրքական իշխանությունների մոտ, ինքը փորձել է մի քանի անգամ ինչ որ գուսակալության աշխատողների հետ հանդիպում անել, չի ստացվել, այդքան խեղճ ու գրակ վիճակի մեջ եղել, որ հուլիսի 4-ին 4 հուլիսին, որը Ամերիկայի Միացյալ Նահանգների բանն է, չէ, հանրապետական օրն է, այդ օրը մեր պատրիարքարանի երկու հրավիրյալ բարձրաստիճան գղերագանը, որ հրավիրված են եղել Ամերիկայի Միացյալ Նահանգների թեսպանության կողմից ընդունելության, գնում են այդտեղ պատրիարքարանը ներգրավելու համար, հենց այդ հանդիսությանը մասնակցելու, նայում են Արամ Աթեշյան այդտեղ գայնած, զարմանում են։ Հա, ու այդտեղ բոլորի հետ նկարվում է, բան որ հետո ասի, որ գիտես, տես, ինձի բան մարդու դեղ ընդունում էլի, այսինքն, իրոք շատ խեղճացած գարեկցանք առաջացնող մի վիճակ։ Ինչևէ, ուրեմն մեջը այդ իր նամակում շատ հստակ հարցագում կա նաև իմ անձի նկատմամբ, Սարգիս Ասպանյանի, այդտեղ նշած է, որ ես Այվազովսկու ուրեմն նկարի հետ կապված, հա, ուրեմն Հովհաննես Այվազովսկու իր եղբոր Գաբրիել Այվազովսկու ուրեմն թիմանգարի հետ կապված, ինչ որ ասեմ եմ իրականությանը չի անվտանգանում, որ ես ինտերնետում արդեն երևի թե 8 ամիս է հրապարակալ եմ Հայաստանի հադուկ քնչական ծառայության արդեն եզրակացությունը, որտեղ փաստված է, որ իմ ասածներս մեկ առ մեկ, հա, համապատասխանում են իրականությանը, որ այդ նկարը երբևէ չի եղել Կոնստանդնուպոլսում ոչ մի ժամանակ, գտնվել է Թեոդոսիա, Թեոդոսիայից 71 թվականին տեղափոխվել է Հայաստան, դեռ այստեղ է Հայաստան Հանրապետության քաղաքացի, որը նկարը հիմա իր մոտ է, դուք կարող եք հետ հանդիպել, զրույց վարել, նկարել այդ նկարը, բայց ինքը չեղած նկարի հետևից 4 տարի այդ մարդուն, խեղճ մարդուն, այսին ազնիվ մարդուն անպաստանեց, ու վերջապես այդ քրեական կուրսը ավարտվեց եւ արդարությունը դեղը գտավ։ Երկրորդ բանը ինքը ասում է, ասում եմ, որ ես դուներ ունեմ ամենտեղ, բայց ոչ մի ոչ մի բան։ Հասպանյան Սարգսի իր դան դների Հայաստան սեփականության վկայաները, ուրեմն հանձնել եմ զանգվազային լրատվամիջոցներին թերևս հոկտեմբեր նոյեմբեր ամսին անցյալ դարվա, ուրեմն Արուզախի պայմանագիրը, կադաստրային բոլոր փաստաթուղթերը եւ այլն, եւ ինքը չի կարողանում ֆոտոնկարները դների, երկու դան արժեքը մոտավորապես 5 միլիոն դոլար է Հայաստանի Հանրապետությունում, Աբովյան քաղաք եւ Էջմիածին քաղաք։ Թուրքիայի պատրիարքական ընդրուտների կանոնատրության մեջ գամի գետ, կարելի է գամի գետ
Թուրքական իշխանությունների հայոց պատրիարքի ընդրության հետ կապված կանոնատրությունում միգետ։ Նշում է, որ Թեկնածուն պետք է հոր կողմից թուրք լինել։ Ճիշտ այդպես, բաբադան թուրք օլմակ։ Իրենք թուրք անվանում են Թուրքիայի քաղաքացի։ Չի ասում պետք է Թուրքիայի քաղաքացին, ասում է հորից թուրք լինել։ Բաբադան թուրք օլմակ։ Ճիշտ հայերեն թարգմանությունը ես ձեզ տվի, կարող եմ նաև կանոնատրությունը ձեզ տրամադրել առանց խնդիրի։ Հիմա դա նշանակում է բաբադան թուրք օլմակ, հոր կողմից Թուրքիայի քաղաքացի անցանալ։ Այդ մարդկանց մասին, օրինակ, որոնցից մեկը մեր երջանկա հիշատակ Ներսես Բոզաբալյան արքեպիսկոպոսներ, հա, որ արդեն մահացած։ Այդ մարդը ծնվել է Կրկան քաղաքում, Գիլիգիա, այսինքն հենց իմ ծննդավայրում, 39 թվականին է դուրս եկել, երբ որ դա Թուրքիային է հանձնվել, ինքը փոքր երեխա եկել, հետո Բեյրութ, Բեյրութից Հայաստան եւ մնացել էստեղ։ Հիմա հարց, օրինակ, Նավասարդ Սրբազանի հայրը Կոնստանտինոպոլսեցի է, բայց Թուրքիայի Հանրապետության քաղաքացի չի հանդիսացել, պարզ է։ Ուրեմն Միքայել Սրբազան Աչաբահյանի ամբողջ ընտանիքը, Աչաբահյանները Գիլիգիայից են, հա, ամբողջ, հա, բայց այդ Գիլիգյան Հայաստանը մեր, այսպես կոչված, 1923-ից հետո քովիդ ունեցող Թուրքիայի Հանրապետության հետ գապ չունի։ Օսմանյան գայսուրտյան ժամանակ դեղ ունեցած մի բանի մասին է խոսքը, որ եթե դու Թուրքիայի Հանրապետության քովիդ ունեցող ժամանակաշրջանում այդտեղ ծնված չես, դա քեզ իրավունք չի տալիս։ Եվ սա նաև մենք գենսապորձով գիտենք, ավելի առաջ նախքան, այսինքն վերջին 4 ընդրություններից 2-ին նման իրավիճակով մարդիկ փորձել են մասնակցել եւ դա չի ընկալվել։ Իսկ հնարավոր է թե հնարավոր չէ, այսպես։ Ուրեմն օրինաբես հնարավոր չի, օրենքով հնարավոր չի։ Ինչի են ասում, որ ասենք հնարավոր է Շիրակի թեմի առաջնորդը, հնարավոր է ով է կրում։ Հենց է դե Կարեգին Սրբազան Բեկչյանին եմ հարցրել եւ ինքը բացատրելու որ Սարգիս կանոնատրության մեջ քրված է բաբադան թուրք օլմակ, հա, որ հոր կողմից թուրք լինել, այդտեղից է այս բանը գալի գալիս։ Ոչ մի ինքը թիրք չունի, որ թիրքի պիտի զիջի, որևէ թիրք չունի, 0 թիրք ունի, 0։ Ո՞վ է բայկարում, բայկարող ո՞վ է, մի հատ հասկանանք, ո՞վ է բայկարում։ Ասում եմ, իրեն որևէ մարդ բանի դեղ չի տնում, բոլիսում, սա ասել է դեղաբա ինձի, երեկ, էջ մի ազում, դու գում մասին եք ասում, ո՞վ է բայկարում, մի հատ հասկանամ, էլի, իրաթեմ։ Վաղվա ժողովը ինչի համար է, որովհետև մարդը չի անցնում այդ թուղթերը, պիտի ասեն թուղթերը անցնել, կրոնական ժողովը պիտի որոշում կանա, ինքը ստիպված պիտի ընդարգվի, չընդարգվի գրիվ է ժամանակ կլինի, հասկացա։ Ոչ, այդպես բան չի եղել։ Կրոնական ժողովը իրեն մի հանգամանքով բանը հանեց, իրեն փոխանորդ լինելու հանգամանքը, դիտղոսը, իրեն դիտղոսը զուրկ սարկեց։ Դիտղոսը զուրկ սարկելուց հետո միանգամից լիազորություններն ամբողջությամբ չեն վերցնում, եւ ֆինանսական, եւ մնացածը։ Ինչ ամեն անգամ գումարում են ժողովներ, ամեն։ Շատ լավ։ Ուրեմն հենց այդ բանը եղավ, իրենք պրոտոկոլ են արել 7 կետից սկսած կրոնական ժողովի, մարդը Բոդրումում, հանգստավայրում ձովապ հայտարարեց, որ ինչ գնիկը կգտամ, ինչ ստորակրելու իրավունք կգտամ, ոչ բանալ չեմ նա, մինչև Թուրքիայի Հանրապետությունը ինչ չասի դու բան, ուզում ասի իմ համար Թուրքիայի Հանրապետությունն է մարդը, այսին հերթական անգամ ցույց է տալիս, որ ինքը հայ չի, ինքը հայության հետ կապ չունի, համանքի հետ կապ չունի, բադրիարքարան հետ կապ չունի, ինքը ունի չունի մի հատ գուրք ունի Թուրքիայի Հանրապետություն, Անկարա, Ռեջեփ Թայիփ Էրդողան, Էրդողան իրեն ասի դղա ջան թող, պիտի թողի, չէ, չէ, սա է ասում, չէ, ավելի լավ ցերազազները, այսին համայնքը մի անգամ եւս թքում է մի մարդու վրա, որ իր համար այսպես կոչված թուրքական իշխանություններն են, հա, որոշիչ թերը կատարում, մեր կրոնական ժողովն ալ առանց որևէ բան նկատի ունենալու, այսպես շանդեղ դնելու, ինքը իր կորձը անում է, ոչ մի խնդիր չի գա։ Այդ ամբողջը պրոտոկոլային, ամբողջը բադրիարքարանի մադյանում, հա, համարակալված դեղ ունի, դա յուրականչուր գղերականը ստորագրել է։ Ուրեմն հիմա նաև այս ժողովից ամիջապես հետո պիտի լինի համակումար ժողով, համակումար ժողովը 33 գղերականի մասնակցությամբ պիտի լինի, ոչ թե կրոնական ժողովը 8 հոգի է, ավելի շատ 9 հոգի է, բայց 9 հոգուց մեկը սրանից 3 շաբաթ առաջ Կանադա է արտակախտել բոլիսից, այլևս անվերադարձ, երբ որ դու դեղում չես, իրավունք չունես մասնակցելու ժողովի, հերագա չի կարող մասնակցի, ասին ինքը անդամ է կրոնական ժողովի, բայց քվեարկել չի կարող, հանեցինք մնաց 8-ը, 8 մարդուց 8-ը
Միացան ժողովում բանն գայացում, որոշում են գայացում, դա իզորի է թուրքական պետության համար, թուրքական պետությունը չի կարող ասի, հեյ, գրոնական ժողով, ինչու էսպիսի որոշում գայացրեցիր, բան, որովհետև ինքը խառնվելու իրավունք ունի պատրիարքական գործերով, հիմա ինչ անենք, որ այս մարդը միա դուդուկ է վերցրել ինքը իրան էշը շպաները դուրս տալիս, ու մենք ալ վերցնում ենք իր յուրաքանչյուր էշությունը կամ ձամոն ենք դարձնում եւ սկսում ենք այսինչ Դոն Քիխոտ ենք ինչ ենք հոմասների թե գրվենք, այսին այս աստիճանի սուտ, սուտի վրա սուտ կարողանա ասի, ես զարմացած եմ, հա, ու ինձ ամբաստանում է նաև ես քրեական դար եմ, այստեղ պանդ եմ նսել 3-5 տարի քրեական հանցանք գործելու համար, ուրեմն ես քրեական դար չլինելս ամբողջ Հայաստանի կետի, ես մարդի մեկի զոհերից եմ 2008 թվականի, քաղաքական պանդարյալ եմ եղել բադվով, այո, ես այդքան տարի նստել եմ պանդում և ամենավերջին պանդից դուրս եկած քաղաքական պանդարգյալն եմ, սա ամբողջ հայությունը քիդի, եթե այդ մարդու համար հայրենիք արժեք չէ, բայց ես չեմ կարող այդ աշխանից ցազրանալ և բադվից ցազր ինչ-որ պոլեմիկների մեջ մտնել արդին աթեշ գոչվածի հետ, ուրեմն սա այսքան ինչքան այդ եղելության մասին։ Կարեկին Սրբազան Բեկչյանը, դեղաբահը, շատ ուրեմն խաղաղ մտնոլորդ է ստեղծել Կոնստանտինոպոլսում, բարեփախտ ապար, առաջվա այդ Երուսերը այլևս չի գա, յուրաքանչյուր համայնք սկսել է ցուցակները ուրեմն մակրագործելով պատրաստել, գիտեք, արդակախտային պայմաններում, ասենք մարդիկ կան, որ անցյալ տարի գնացել են Ամերիկայի Միացյալ Նահանգներ, հիմա չեն կարող դրանք պատկանավոր ընտրել, ուրեմն ցուցակների մակրվելը և ճշգրտումը գտեվի երևի մինչև օգոստոսի գեսը, ուրեմն բոլոր համայնքները իրենց պատկանավորներին պիտի ընտրեն, և յուրաքանչյուր տեկնածու, ովքեր որ ուզում են տեկնածություն դնել պատրիարքական այսպես ասած ընտրություններին, պետք է յուրաքանչյուր համայնքում իրենց պատկանավորները ունենան։ Օրինակ եմ տալիս, Կոնստանտինոպոլսը ենթադրենք Շիշտի թաղամասը, որ հոց հայկական բնակչություն ունի, այ յուրաքանչյուր 500 հայ մեկ պատկանավոր հանելու իրավունք ունի, 500 քվե հավասար մեկ պատկանավոր, այս հաշվարգով մոտավորապես 90-ի շուրջ պատկանավոր ենք ունենում, որոնք ընտրություններին պետք է մասնակցեն, այսինքն ուղղակի ընտրեն պատրիարքին, ժողովրդի ներկայացուցիչ իբրև, բայց այս պատկանավորները ևս պիտի ընտրությամբ ընտրվեն, ոչ թե նշանակվեն, այլ ընտրվեն, այսինքն համայնքը իր թաղամասում ընտրում է իր պատկանավորներին, և այս դելեգատները երևի թե նոյեմբեր ամսվա վերջին է նախադեսվում ընտրությունների օրը պատրիարքական, այս պատկանավորներն են ընտրելու, եկեղեցին ըստ դեղաբահի Կարեկին Արքեպիսկոպոսի ունի 10 գղերական պատկանավոր նշանակելու, այսինքն 90 քաղաքացիական անցինք, 90-ից Տիգրանագերդ քաղաքը, պատմական մեր Սուրբ Կիրագոս, ուրեմն Ալեքսանդրետը, իմ ծննդավայրս, Կիլիգիա, Սուրբ Կարասուն Մանուկ եկեղեցին, Սուրբ Աստվածածին եկեղեցին, Մուսադախ, Մուսալեր, հա, ուրեմն Քրխանի եկեղեցին, էլի Անդիոքի շրջան, Կեսարիա, Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին, միայն Արևմտյան Հայաստան և Գիլիգիայում մոտավորապես 4 կամ 5 պատկանավոր ընդրող պատրիարքին, Կոնստանտինոպոլսում 90 հոգի, ուրեմն քաղաքացիական 10 հոգի գղերական անում է մոտավորապես 110-ի մոտ մի բան պատկանավոր, ահա ասիկ սա է ընթացքը, Կարեկին Սրբազանը բոլորովին չի անանք ստացած, ասում է թե թուրքական վարչական իշխանությունների հետ շատ, ասում է բարեամբյուր բարեացական գաբերը վերստեղծվեց, համայնքը արդեն ասում է խաղաղության մեջ է, բոլոր եկեղեցիները կորձում են ինչպես եղել առաջ, այլևս ասում է բոլորը դեսան այս մարդու գերբարը, իրանից ինչ է ներգրավում, խոսքը Արամ Աթեշյանին է վերաբերվում, ու ասում է ավելի լավ է անդեսել, քան թե այսպես ասած նրա այդ ինչ-որ բանավեճի մեջ մտնել և այլն, որովհետև այդ անամոթ անձնավորությունը շատ ներողություն, 3 այդ ֆեյսբուքյան էջում, ես կրկին անգամ ասում եմ, ինքը չի վարում այդ ֆեյսբուքյան էջը, Լոս Անջելեսից եմ վարում, գրել է, որ հերթը գալու է նաև դեղաբահի և գրոնական ժողովի ադենաբեծ Սահակի, և մենք պիտի բացահայտենք իրենց իսկական գերբարը, այդ աստիճանի անպարո լինել և ամբաստանել այսպես ասած թեգուս պամպասանկային ալլինի, հա, դեղաբայի նման մի մարդուն, որին ես կրետ ամբողջ գիտակցական կյանքում ճանաչում եմ, դա Սրբության Սրբոց մի հոգևորական է, իսկական հավատացյալ, իրոք Աստուծո հետ ուխտ կաբած, հա, դիրամայրին եմ ճանաչել, մորը, քրոջը գիտեմ, երեխիկին գիտեմ,
Ամբողջ ընտանիքին ուղն ու զուզով Հայաստանյան Զարակելական Եկեղեցուն նվիրված մակրամակուր մի անձնավորություն, հա, ամբողջ կյանքը, այսպես ասած, Եկեղեցուն նվիրած մարդ ամբից մակրություն, որ ինչ որ Քարեգին Սրբազանի մասին ինչ որ բաներ պիտի բացահայտի Արամատեշյանը, սա ոնց որ չինացին թուրքերեն խոսի, նրա նման մի բան է։ Սահակ Մաշալյանը եւս, այսինքն մանկությունից գիտեմ իմ դարեկիցն է, նա եւս, այսպես ասած, հա շատ ուղամիտ, Աստուծո ճանապարհը ընդրած անձնավորություններից մեկը, շատ հազվագյուտ, այսպես ասած, գղերական թասին պատկանող այդ եպիսկոպոսաց թասից անց, որին որևէ ժամանակ, որևէ, հա, ուրեմն փամբասանկային կամ չգիտեմ ինչ, այսպես ասած, ոչ օրինական, ոչ օրինաբաշտ, հա, բանի այդ առնչությունը չի էլ լսվել, թեկուզ փամբասանք չի լսվել, որ Սահակ Մաշալյան Սրբազան այս ինչ տղում, այս ինչ բանն արել, մեկից փող է վերցրել, ինչ որտեղ բան ունի, մինչև հիմա մարդը գնացքով դուն է գնում գալիս իր բանով, հա, շատ համեստ, իրոք ժուժգալ յանքով ապրող երիտասարդ գղերական է, այսինքն իրենց թիրախ դարձնել, որովհետև իրեն քահանգեց արեցին, որովհետև Սահակ Սրբազանը կրոնական ժողովի իբրև ադենաբեդ ասեց, ես այս մարդուն չեմ կարող իբրև փոխանորդի ընդունել, եւ քանի որ դեղաբայի ընդրություններում չախչախիչ, այսպես ասած, հաղթանակ դարավ Քարեգին Սրբազան Բեկչյանը, այս ամենավերջին համակումարում, որ քվեարկվեց երկու հոգի, որ միայն իր օգտին քվեարկեց 23-ի թիմաց, այդ երկու հոգուց մեկը իրեն քրոջ որդին էր Մաղաքյան, մյուսնալ իրեն փող բարդկարած մի հատ դեր հայր Սուրբ Աստվածածին եկեղեցու քահանա, որ իրեն մեծ փող է բարդ, քանի որ բարդը չի կարողանում թեր վճարել, երևի դեր հայրը Արամին, դրադեղը քվեն է տվել, երկու հատ քվե է ստացել, հիմա պատկերացրեք, ամսի 26-ին, այսօրին չենք, վաղը էլի, հա, հենց վաղը, հա, 25-ն ենք, վաղը Կոնստանդնուպոլսում կրոնական ժողովի մեծ ժողով գա, այս ժողովին պիտի նախագահի Քարեգին Սրբազան Բեկչյանը, ժողովը պիտի արձանագրի մի փաստ, որ մարդը առ այսօր հաշիվները չի ներգացնում, չի դալիս դեղաբահին Արամ Աթեշյանի մասին, որտեղ միլիոնավոր դոլարներով հաշիվ է, ուրեմն վաղը պիտի կրոնական ժողովի որոշմամբ բարդադրեն, որպեսզի Արամ Աթեշյանը թե գնիկը, թե ըստորակրության բանը դադարեցվի իրեն, ինքն է ըստորակրում առ այսօր բանկային թուղթերում է չբան եւ այլն ամենտեղ, օրենքով այդպես չէ, երբ որ ինքը արդեն փոխանորդի պաշտոնից զրկվեց, չէ, կրոնական ժողովը իրեն արդեն վերցրեց իրանից այդ հանգամանքը, հա, պետությունը իրեն չի վավերացնում, Քուրիկ ջան, կրոնական ժողովն է վավերացնում, եթե դուք չգիտեք, մի քանի անգամ ասել ենք, պետություն չի գա, հերիքետ պետության անունդակ, Թուրքիայի, հա, բայց մարդը ստախոս է, մարդը համանքետ խաղաց 9 տարի, որ ասես պետությունը չի ուզում նոր պատրիարք ընտրվել, ամբողջ սուդերը մեջտեղ է լավ մարդուն, էլ չմնաց չբացահայտված սուդ, ես ձեզ հազար անգամ ասել եմ, Թուրքիայի պետությունը որևէ բան ինչ վավերացնում է, ինչ ընդունում է, ինչ բան, իքիդությունը ընդունում քու որոշումները, վերջ, հազար անգամ ասեցին, խնդրում եմ չգրկնեք նույն բանը, այսինքն կարող է մյուս ասուլիսում ինձ նույն հարցը տաք, որ թեր մինչև հիմա պետությունը իրեն, պետությունը ով է, պետությունը ոչ բան չէ, եւ չի խառնվում կրոնական ժողովն է իրեն այդ պաշտոնի նշանակել, հա, 2010 թվականի հունիսի 26-ին, եւ կրոնական ժողովը 3 շաբաթ առաջ իրեն այդ պաշտոնից զրկեց, վերջ, բրձած է, եւ ինքը, եթե այդպես ասում, բա ինչու, մինչև հիմա չի ըստորակրում իբրև փոխանորդի, որովհետև ինքը շատ լավ գիտի, հենց դա արեց, ամբողջ համայնքի իր երեսը կթքի, բա դիտղոսը, եթե Թուրքիան մինչև հիմա ճանաչում է, ինքը ինչու՞ չի շարունակում ստորագրել, ինչու հիմա այդ էջը, որ Facebook-ում բացվել է Իրաննով, չի ասում պատրիարքական փոխանորդ, որովհետև շատ լավ գիտի, որ անհետություն է, հասկացաք, ինքը նույնիսկ Լուսարաբեդի այդ պաշտոնը, որ Մեսրոպ Պուտավյանի ժամանակ արել է, ինչ անորանունը չի բնդում, որ ինքը Լուսարաբեդը, որովհետև վախվորած է, հիմա իմ ասելիքը սուրիշ է, ամբողջ այդ հաշիվները չի ներգացրել ինքը համանքին, ինչ է եղել այս 9 տարիների ընթացքում, մարդ չգիտի, գույքի հաշվառում մի դանցնի պատրիարքարանում, ինչ ունենք, ինչ չունենք, ես հազար անգամ բնդել եմ, էլի եմ բնդում, ինչու ինքը 4 տարի շարունակ այդ Գաբրիել Այվազովսկի նգարի հետևից ընկել էր, ես չգիտեմ, ամեն ինչ գիտեմ Արամ Աթեշյանի մասին, այս հարցի պատասխանը չգիտեմ, 6 հատ Այվազովսկի ունի պատրիարքարանը, սեփականություն շատ խոշոր, 6-ը ուր է չգիտեմ,
ինչու 6-ի ֆոտոները ցույց չեն տալիս, ինչու չեն ասում այստեղ է, բան Ռեջեփ Թայիփ Էրդողան գոչված մարդը Այվազովսկի ամենամեծ կոլեկցիոներն է, կարող է այդպես պատահի, որ Ռեջեփ Թայիփ Էրդողանի մոտ ցենք Այվազովսկի հայտնվում, չգիտեմ, հիմա ուրեմն այդ ամբողջ գույքակրումը բադրիարքարանում պիտի արվի, և վաղվա ժողովը սրա մասին որոշումներ պիտի կայացվի։